Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի գործընկերներ, շատ լավ ստացվեց, որ առաջինը ես պետք է արձագանքեմ, որտեղ հարցը ոնց որ թե ինձ է վերաբերվում։ Եւ ասեմ ձեզ, որ ես ուզում եմ սկսեմ հանձնաժողովում հնչեցրած մի տեսակետ կապված իմ մազերի գույնի հետ, որը շատ լավ օգտագործեց տիկին Թագուհի Թովմասյանը, ասեմ, ես կյաշ չեմ, ես սպիտակ եմ, եւ ես սպիտակ էլ անցած ճանապարհ է։ Տիկին Թովմասյան, դուք իմ սև մազերն էլ եք տեսել, ալեխառն էլ եք տեսել, սպիտակն էլ եք տեսնում, եւ դա անցած ուղի է։ Խնդրում եմ, դա մազերը չշահարկեք։ Ինչ վերաբերում է կյաժությունը եւ հարցի քննարկումը, ես ուզում եի հասկանալ ձեր զեկույցից։ Վերջին հաշվով դուք ինչ եք հասկացել իմ ասածից։ Դուք չասեցիք։ Ասում են, ասեք, եթե ես կրկնել եմ հայտնի հոգեվորականի բառերը, որը շատ ավելի կոշտ է ասել, բերանդ լվա։ Շատ շատ անհասկանալի արտահայտություն է։ Եւ մեկնաբանել է, ի՞նչ է մեկնաբանել։ Այլ կոնտեքստում ես էլ եմ մեկնաբանել եւ իմ մեկնաբանությունը ուզում եմ դեռ ժամանակ ունեմ, ընթերցեմ, որ ես արել եմ իմ Facebook-յան գրառման մեջ։ Եվ վերնագիրն էլ շատ հետաքրքիր եմ ես դրել, թող ձեզ հաճելի լինեն բերանից խոսքերը։ Խոսքի մասին է վերաբերում, խոսքի մաքրության, տիկին Թովմասյան։ Լրագրողի եւ ընդհանրապես պատգամավորների հետ հարաբերություններում դա երկկողմանի է, պարտավորությունները իրավական։ Դուք ասում եք չորրորդ իշխանությունը ամեն ինչից վեր է։ Դուք արդեն դարձրել եք այդպեսին, որտեվ մեր ընդդիմադիր գործընկերները քաղաքական օրակարգ չունենալու պարագայում գտել են լրագրողական խմբերով օրակարգ ձևավորելու ձևաչափը։ Շատ լավ։ Այդ դեպքում, երբ որ ինձ մեղադրում եք, մեղադրեք հստակ, ինչ եմ ես ասել եւ դուք ինչ եք հասկացել, որովհետեւ ըստ էության իմ ասածի մեկնաբանությունը, թե ես ինչ եմ ասել, ես կարող եմ կարդալ։ Անշուշտ, ես շատ լավ հասկանում եմ, որ որոշ ընդդիմադիր գործիչներն ու նրանց շահերը սպասարկող մի քանի լրագրողներ փորձում են խոսքիս իմաստը նենգափոխել, լարվածության նոր առիթ ստեղծելու, իմ անունը շահարկելու նպատակով, սակայն համոզված եմ, որ տհաճ ափսոսանքի արժանի միջադեպը ես գրել եմ հաջորդ օրը, չէր դառնա հանրային քննարկման առարկա, եթե գնահատականներ տվեին մեջբերումը, որ ես արել եմ ձեր սիրելի հոգեվորականի ասածից։ Ես որևէ վիրավորական բան չեմ ասել, ես ասել եմ խոսքի մաքրության մասին, որպեսզի ավելի ընկալելի լինի, ես նույնիսկ վերջում բերել եմ Սաղմոս եւ այստեղ նաեւ ձեր թերթի քնարիկը, որ իմ նկարը վազվզավել է այստեղ, ասում եք բնկարն էլ դրեք, վերջին հաշվով ես ուզեցել եմ բացատրեմ, որ նաեւ այդ ձևաչափի մեջ խոսքի մաքրությունը շատ կարևոր է։ Իսկ ինչ այդ օրը տեղի ունեցավ, պարզապես ճեպազրույցի ժամանակ Հռիփսիմե Ջեբեչյանը մոտեցավ եւ փորձեց ձախ կողմից ներխուժել այդ աշխատանքի մեջ, որ ես թույլ չտվեցի։ Ասեցի գնա կանգնի այնտեղ, որտեղ մարդիկ ժամանակի շուտ կանգնել են եւ մենք սկսել ենք մեր ուրեմն ճեպազրույցը։ Էլի ասեմ, դուք չեք կարող ասել, որ ես բաց չեմ եղել ընդդիմադիր լրատվամիջոցների առաջ։ Գուցե երևի ամենաշատ հարցազրույց տված եւ ճեպազրույց տված պատգամավորներից մեկն եմ։ Կարող եք մոնիտորինգ անել։ Եւ դա հիմա ասել, որ ես լրագրողներին ճնշել եմ, բայց ճնշվածներին չեն մյուս օրը գալ ինձանից հարցազրույց վերցնել։ Թող ճնշված մնային։ Բոյկոտ էիք հայտարարել, անեիք, ինչի՞ չեք անում։ Ուզում եմ ասեմ, արդարացի պետք է լինենք, սա առիթ էր, որպեսզի 1.5 ժամը օրակարգ չլինելու քաղաքական պարագայում դարձնեք օրակարգ։ Շնորհակալություն։